4 օրեն մեկ, 2 ժամով ջուր են տալի, խմելու ջուրը։ Ոռոգման ջուր չկա ստե։ Բացարձակ ոռոգման ջուր հնարավորություն չկա, որ ստե ոռոգման ջուր լինի։ Մտնի։ Ոռոգման ջրի տրուբքերը եկան կոտորեցին Նիկոլի բաները, կոտորեցին տարան ծխեցին։ Քանդած ալել է։ Սերժի ՊՍՄՍ-ն եկան լոկ կոտորեցին տարան ծխեցին։ Ջրագիծը քանդել են տարել, վերջեն էլի։ Նասոսն ալել տրած, 2-3 հատ, բացի մի ոչ մեկն էլ չկա։ Աստծու կամոք, անձրև եկավ, բերք կլինի, անձրև չեկավ, դե չես կարա հեկտարներով հացահատի, կարտոշկա, ինչ որ կա։ Միայն մեր խաղողի այգիները կա, ունենք Ծիլիծով է կոչվում ջրամբար, որից ինքնահոս ձևի նել պետք է հերթ կայնես, ինքնահոս ձևի ջուր են մատակարարում խաղողը ջրելու համար։ Մնացած ոչ մի հացատեսակի, ոչ մի բանի ոչինչ չեն անում։ Ոչ մի բան։ Հետ ես սա խողերը բրախացա։ Լրիվ անմշակ է։ Մի 40% հազի մշակը են։ Հազի, հազի։ Մարդ կա вообще չի մշակում։ Вообще չի մշակում։ Նույնիսկ որ համարենք, որ 50%-ը մշակվում է, 50 էլ չկա։ Բավականին մեծ քանակությամբ բերրի հող էր, որ այսօր չի մշակվում։ Ես ճիշտ հասկացա, այստեղ ավելի շատ ընդունված է այգի գործությունը, քան անասնապահությունը։ Անասնապահությունը ուրեմն մոռացիր, եթե այս մեծ գյուղում, եթե 50 կով լինի, էդի մեծ բան է։ Չկա, էդ էլ է վերացել։ Երկու տնտեսություն հազիվ, որ անասուն են պահում։ Պահող չկա, որը մահացավ, որը քոչեց, որն էլ զինվորականի պայմաններում է, ասենք, չի հասցնում։ Չկա, չեն բավարարում, չեն հասցնում։ Բայց առաջվա պես ոչ մի բան էլ չկա, քույրիկ ջան, դե։ Շատ, շատ, բա։ Սարեր են գնացել, սարեր։ Մեր անտառի ներքևը ֆերմա կա։ 18 տարի ինձ համար անասուն եմ պահել։ 50 հատ անասուն ալել։ Բայց հիմի մի հատ էդ չեմ կարող պահել։ Խոտը հնձելին պտի փող տամ, պիրիլին փող տամ, կապիլին փող տամ։ Ինչու տամ։ Հա։ Մորթելուն պիտի փող տաս, որ գան մորթը, հատուկ մարդիկ են գալիս մասնագիտական։ Եւ ասեմ, ստեղ մսամթերքը, ցանկացած մսամթերք 1.5 անգամ ավելի թանկ է, քան թե Երևան քաղաքում։ Մոտ 4-4.5 տավարի միսն է, այդ գնին գառան միսն է, ընդ որում գառը շատ քչերը ունեն, ստեինց ընդերից բերում են, հա, խոզը հեշտ չի պահվում, շատ դժվար է պահվում, շուտ է սատկում, վարակ շուտ ընդունող։ Գյուղի խոզ պահողներից, ովքեր որ պահում են, մոտ 60%-ը գոյություն չունի, միանգամից մի գիշերվա մեջ սատկել է, այս է։ Սրանը մի ամիս աղա Ժորիկին 70 հատ ելել է, մի հատ էլ է մնացել։ Չոլագիր, չոլագիր։ Չուգուն։ Վարակ հիվանդություն է, սատկել են, էլի։ Աֆրիկյան ժանդախտ է կոչվում այդ հիվանդություն, ես ինքս անասնաբուժի տղա եմ։ Իմ հերս, հա, իմ հերս տեղի գլխավոր անասնաբուժ ա եղել։ Պրոֆիլակտիկ ոչ մի բուժումներ, սրսկումներ չի արվում։ Իսկ այն ժամանակ շնից, բռնցրած, հավից եւ բոլոր կենդանիներ, ընտանիքի կենդանիներ, բոլորը իրաց պրոֆիլակտիկ սրսկումներն անում են։ Հիմա անասնաբուժ չկա, այս տասնյակ տարի ասել անասնաբուժ չկա։ Դեղը առնում են խորհրդատվական կողմից, ընդեից որ անասնաբուժ կանչեն, պտի գա, վճարես, տաքսով բերես, դեղերը առնես, են էլ այդ դեղերը կարող է օգնի կամ չօգնի։ Իրենք էլ չունեն այտենց սպասարկում։ Դառել է այն անասնաբուժական տեղամասը շրջանի գոյություն չունի։ Դառել է փակ բաժնետիրական ընկերություն, մասնավոր։ Փողը տուր, դեղը տամ։ Փողը տուր գամ սրսկեմ։ Հիմա նույնիսկ խոզպահողներից, այս անասուն պահողներից մեծ մասը այնքան են հմտացել, իրենք են սրսկումն էլ են իրենք անում, դեղերն էլ են տալի, այն դեզինֆեկցիան էլ են անում, ամեն ինչ, ինչ կարողանում են անում են։ Մենք գյուղատնտեսական երկիր ենք, նամանավանդ սահմանամերձ գյուղերը։ 12 գյուղ ունենք, որոնցից մի 3 գյուղ ա, որ սահմանամերձ չի։ Բոլորը սահմանի այսենց Ադրբեջանի սահմանի հատվածով այսենց կանգնած ենք։ Եթե նախարարություն ելներ, այս ձևի չէր ելներ։ Պատասխանատվություն կար։ հետևողականություն կար, հաշվետվություն կար, մարդիկ գալիս էին, հետաքրքրվում էին, խորհրդակցություններ էին անում գյուղապետարանում, մասնագետներ, ոչ մի բան չկա, գոյություն չունի։ Եղունգ ունես, գլուխդ քորի։ Որոշվում